Kamankov. Hedevapar gentani vganem verevi hastadumis. Khorabeshnoragalem hayadarnagan kolleji hokapartutyan vor aisor zis ais themin vra hrabaragav batvetsin ais ushadaghtagov shoragaltyun tser azni verapernin. Mer dvrotsa ir himnaturtyan arachin oren hedamut egav haygagan yev kristoniagan tastieragutyan Parsrakuny voragavor usman gokhkin yerp dbrotsi antsat janabarin hedatar tsagnat mgnedenk gareli emian artsanakrel artar knadan tsare gjantsvir dvats vdugneren u mer 1027-i arachin shirchanavart garken sksial michev oros askin mer dvats 1514 ashkharatsrip shirchanavartnere irents kyankerov abatsutnen asirogutyan Մեր շրջանավարտներու շարքին են հոգևորականներ, գրողներ, պատմապաններ, pedagogan երեսփոխաններ, ներկայի անցյալի գրթական եւ ազգային հաստատության տնօրեններ, համասարանական տասախոսներ, հայ դպրոցներու գրթական մշակներ, խմբակիրներ, միջազգային կամ ազգային համբավիդեր արվեստագետներ, ազգային գուսակցական ղեկավարներ, ազատ ասպարեզի դերանցիկ, բժիշկ, թերակորտ, երկրաչափ արեդրականներ Բարձրաստիճան զինվորականներ, միդիայի կորդիչներ, համայնքային ղեկավարներ եւ թվումը երկար պիտի լա բոլորին։ Մեր գրթարանը այս բոլոր ըրած է հավատքով, նվիրումով եւ զողության ոգիով։ Զինված անլույսով, որ գենաց Մադյանինն է եւ անլույսով, որ գուկա մեր ժողովրդի թարավոր պատմության մեջ են եւ թեր անլույսով որ համամարտկային ջկով ցարտ կուտակված համաշխարային գիտությանն է հայաբդարնական քոլեջը գուզե այս լույսը փոխանցել իրեն վստահված նորահաս սերունդին որբեսի լուսավորված միտքեր ու դեր ու նկարակրի զորավոր քիզերով բարեգիր եւ զարգացած հայ քրիստոնյա անհատներ ընձայե մեր ասքին ու անոր միջոցով մարդկության մեր դրոցը իր անցյալը բարավորելով հանդերց գուզե շեշտել թե Անցյալին նայող ու միայն անցյալով հպարտացող հաստատությունը չէ, այլ գրթական կետրոնը, որ գնայի ներկային եւ ապակային գենսունակ օկյով նորանոր նվաճումներ արցնակրելու փնական ցկտումով ուսումնական փայլուն հաջողությունները pedagogan քննության ներգայացող դասարաններուն գոմե վերջին քանի մտարիներու շրջանավարտներուն համասարաններուն մեջ բադվոց ցանգերուն վրա լալը Ինչպես նաև մեր դպրոցի Պեղուն արդատդպրոցական գործնեություններն ու հրադարագությունները վկայող ցուցանիշներն են ըսվածին։ Հայաբդարնական քոլեջը 85 տարիներով հարստացած անցյալեն ուժ ստացած աբակային հավատքին նայող գենսունակ կրթարանն է։ Շնորհակալություն բոլորանուն, որ իրենց ներկայությամբ պատվեցին մեզ։ Մեր դպրոցը Հայաբդարնական քոլեջը հադուկ շնորհակալություն հոբելնական հանդիսությունը հովանավորող մեր ցավոր արևելքի Հայաբդարնական եկեղեցիներու միության ինչպես նաև դպրոցի սեփականադեր Հայաբդարնական առաջին եկեղեցին դպրոցին թե ուտիգուն կլալուն դպրոցի փայերարներուն եւ անոնց մեգի շադագենք դպրոցի բադվոկա պարծու Դիար Ռաֆի Մանուկյանը, որ ներկա է իր դիգնոջ հետ այս հանդիսության։ Ինչպես նաև մեր բոլոր մյուս փարերարները, քնահանդանքով արցանակրված են անոնց անունները ցեզի դրված հայդակիրներուն մեջ եւ կարելի է իրենց անուններուն հոնդեր նայելով անդրադառնալ։ Շնորհակալություն դպրոցի նախկին ու ներկա հոգապարծուներուն անցյալի եւ ներկայիս ծառայող ուսուցիչներուն Շնորհակալություն փոլորանոնց որոնք մեր դպրոցի 85-ամյա երթին մեջ ներդրում ունեցած են ովևէ կերպով որբեսի մոռացում չլա ընդհանրական այս ցեվով գսենք փոլորանոնց որ ներդրում ունեցած են մեր դպրոցի հարաճ խաղացքի մեջ շնորհակալության հատուկ խոսք ունենք հյուր բատկամապեր երկարամյա վաստակավոր ուսուցչուի ամերիկայեն հատկապես եկած
Digin Janet Kasunin. Yergaramya Vastagavor Suchich, Dr. Abbas Kasimin. Arvesta Ketner, Oirort Lena Kürkçianin, Baron Garo Avestianin. Oirortner Ani Balabanyanin, Shushan Artinyanin. Voron Kolornal, Mert Brotsen Shushan Avartneren. Ինչպես նաև Թբրոցի երջախումբի ղեկավար Դիգին Նեկտար Փալազյանին եւ իրեն քիչի հետ ասպեմին վրա ճաշնամուրով ընկերակցող մեր Թբրոցեն գրգին շրջանավարտ օրիորդ Մարիա Փալազյանին իրեն սրամցնելիքին համար շնորհակալություն բոլորիդ Հայ Ավետարանական Քոլեջը վճռականորեն դժարնագե իր երթը եւ ծառայությունը Debbie Hayramya. Thank you.
Մերձավորը ռևելքի հայ վետարանական եկեղեցիներու միության նախակահ վերաբերվելի Մկրտիչ Կարագյոզյան հոգիով, աղոթքով մեզի հետ է միացյալ նահանգներեն, գպացագայի երգրեն, գարդ ժամանակի համար, ժողովներու համար և հայ վետարանական քոլեջի լայն ընտանիքին մաղթե աստվածահաջո ծառայության ընթացք և անշուշտ շնորհավորություն։ باسم اتحاد الكنائس الأرمنية الإنجيلية في الشرق الأدنى ورئيسها أحييكم وأشكركم لحضوركم الكريم ودعمكم للمسيرة التربوية العريقة لهذه المدرسة راجين أن يباركنا الله في ترجمة رسالتنا إلى تضحية وبناء لخير الإنسانية وقيامة لبنان هوبلنغان هانتسنر Բադեհ արիտ գնձայեն մեզի փոլորիս մեկտեղելու անցյալը, անցյալը իր անուններովն ու անձնավորություններովը, հունցքովն ու հիշադակներովը, ժառանգովն ու աբակայի դեսիլքովը, ներկայի մեջ հյուսված դեսիլքներուն դեպի աբակա։ Հայ վետարանական քոլեջի 85-րդ հոբելյանը դոնագադարություն գտարնա, պարցրորակ թարգմանը լալով հայ ժողովրդի վերածնունդին և միաժամանակ մերձավոր արևելքի հայ վետարանական եկեղեցիներու միության գրթական առաքելության փորձին ու շեշտին։ Շեշտ, ուր ուսուցիչը գլա տաստիարակ, իսկ գրթական ծրագիրը գյանքի ամբողջական ուղեկից։ Ուրեմն, դպրոցը եկեղեցվո և ընտանիքին կարևոր թերերը միացնողը։ 85 տարիներու զարգացում, պայմաններու փոփոխություն, սակայն միշտ մեր վեհ նպատակներուն հասնելու չանք այս վարժարանի մեջ և հաջողություն։ Հայավետարանական ընկերնումով աշխարհի մեջ կփոխվի շատ բան։ Խաղաղության օրեր, զարթոնքի օրեր, Պատերազմի օրեր, ցավի օրեր, հարության օրեր։ Աշխարհի մեջ կփոխվի շատ բան, բայց Աստուծո անձայրածիր աշխարհի մեջ կմնա այն, որ ամեն նորածին և ամեն մանուկ կմնա գարոտ սիրո խնամքի առողջ արմատներու սնունդին, մարդնի մտքի և մարդը Աստուծո մարդը դարձնող հոգիի մշակումին։ Այսօր մերձավոր արևելքի հայ վետարանական եկեղեցիներու միության անունով շնորհավորենք հայ վետարանական քոլեջը, դոկտոր Դնորենը, հոգապարծությունը, բաշտոնեությունը, աշակերտները, աշակերտներուն ծնողները, շրջանավարտները տարածված ամեն կողմ, ինչպես լսեցինք դիգինքասունիեն։ Եվ հատուկ շնորհակալությամբ նաև կհիշենք հոգադար բարերարները, ամերիկահայ ավետարանչական ընկերակցութենեն Biblelands, Փիլիպոսյաններն, Մանուկյանները, մաղթելով, որ հայ ավետ առաջին եկեղեցին առաքելությունը շարնագե իր պայլունությունը հատկապես հայ ավետարանական քոլեջին ընդմեջ են։ Թո Աստված օրհնեց ես բոլորդ և մեր բոլորին դեսիլքը անդադար նորոգ է։ Այսօրվան և ամեն օրվան և հայ ավետարանական քոլեջին հովանավորը դերն է Աստված իրեն գվայել է պարտ այսօր և հավիտյան շնորհակալություն և շնորհավորություն։ Հիմա մեր դեր Իսուս Քրիստոսի շնորհքը, Աստուծո սերը և Սուրբ Հոգուն հաղորդությունը ձեր բոլորին հետ լինի։ Հիմա և միշտ, հավիտյանս Ամեն։